մինչ տեսանյութ դիտելը բաժանորդագրվեք ալիքին եւ սեղմեք զանգակի վրա։ Մեծարգո պարոն նախագահ, հարցս հետեւյալն է՝ դուք արդյոք ունեք ինֆորմացիա, տեղեկատվություն մեր սոհերի 44 ժամապատերազմի եւ ղերիների հստակ թվանակի մասով։ Շնորհակալություն։ Ցավոք սրտի ես չունեմ հստակ ինֆորմացիա օտ ամիս է անցել ռազմական գործողությունների ավարտից իսկ մենք տեղյակ չենք այդ թվերի մասին սրանից ավելի խայտառակ վիճակ չի կարող լինել դա մեծ հանցագործություն է մեծ ոչ մի անեմարդկանց հանդեպ ովքեր զոհվել են ովքեր անհետ կորել են ովքեր geryutyan մեջ են Ալընտրանքապես բոլոր ուսադիրավոր մարդկանց նկատմամբ։ Բայց ամբողջ խնդիրը այն է, որ վերշնական չի մանալուց բացի, սրանք ամեն ինչ կերծում են։ Ամեն ինչ։ Հիշու՞մ եք, առողջապահության նախարարությունը մի թիվ էր ասում ձóվազների մասին։ Այս վարչապետ կոչեցյալը երկրորդ թիվն էր ասում։ Եվ հետո փորձում էին էսպես ուղել ինչպես ասում են դզել փչել բայց մեկը ոչինչ չստացվում հիմա ես ձեզ այս մեռախոսում կա մի փաստաթուղթ որը այս հանդիպումից հետո ամենջապես կհրապարակվի եւ որը խոսում է սրան շան տղուցան մասին զինվորների ապահովագրության հիմնադրամը ապրիլ ամսին զեկուցում ակառավարությունը որ Անհետ կորածների թիվը 1064 է։ 1064։ Էս ճմարտը, էս ստահակը ելույթ ունենալով ազգային ժողովում հայտարարում է, որ անհետ կորածների թիվը 321 է։ Հիմա սրան ինչ ասես։ Ինչ ասես։ Արդա գոնա մարդաբարի դուրս գամ։ Ասեն գիտեք մենք չենք կարողացել parzel հստակ տիպը։ Ինչ որ ճապով թերապետում էս հիմնադրամը, այսպիսի տիպը ասում։ Նա ցանկարել է այդ մարդկանց նկատմամբ այդպես վերաբերվել։ Իչ մեկ ազգային ժողովում խոսում էր պլյուս-մինուս, չգիտեմ, 40 ասեց, 50 ասեց։ Բայց ստորություն չի։ Զոհվածների մասին խոսել պլյուս-մինուսով։ Ադրբեջանը փակել է ռազմավարների mass-ինտերվալներ հրաپارակելը։ Մեն քննադատում ենք Ադրբեջանին։ Բայց հիմա սրանց ի՞նչ ասենք։ Էս է սրանց դեմքը։ Դեմիակ ձևը մեր որտոմունքը տեղ հասնելու ամսի 20-ը ընտրություններն են։ Մի մուրացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։